Երեկվանից լույսը անջատվել է, ոնց եք դիմանում։ Սորական բատարեա ունենք մենք, այդ բատարեով մենք լույս ենք բանում, ինչ-որ բան կարում ենք տենց անենք, մեր դոմիկը վառվել էր, վարձով տուն էինք ապրում։ Եկանք մի հատ մեր դոմիկ, մի հատ դոմիկ եկանք, այդ դոմիկում ապրեցինք, հետո մի անգամ մեր ընտանիքով գնացինք հոր քուրենցս տուն, քուրիկս մնաց տունը, հետո պապաս փեջը վառեց, քուրիկս ասել էր փեջը պապ ջան վառի, մրսում եմ հիվանդ եմ, հետենց գնացինք, հետո վառեցինք, գնացինք, հետո մի քանի րոպե հետո քուրիկս եկավ, ասեց դոմիկը պաժարա ընկել, գնացինք հանգցենք, տենց բանել չկարացանք անենք, վառվեց պրծավ, հետո որ պապաս ուժեղ կռուղա ու հլտուն չունենք, դրա համար էլ մեզ տուն տվեցին, եկանք ստեղ ենք ապրում, դաժե իմ մեր հայրենիքի համար հենց հիմա կարամ գնամ զոհվեմ, որտեղ սա զինվորների խաթր, կարամ գնամ, հիմա զոհվեմ ես։ Զոհվել պետ, ջան, կռվելա պետ, կռվելա պետ։ Բարո ձեզ, ես ձեր տունն ա՞ ապեր։ Վերանորոգում են, հա։ Բայց պատանհանները բաց ո՞նց եք տաքանում։ Բայց այստեղ լավ ա, հա։ Հա։ Հարմարվել եք։ Հա։ Բա դու որտեղ ես քնում։ Հա։ Պապան դիրքերում ա, դուք ստեղ եք։ Չէ, պապան էլ ստեղ։ Հա։ Պապը ուշտի ուշտեղ է եղած։ Հա։ Ես փեչով եք հա տաքանում։ Հա։ Գազի բանից փեչը։ Прощать.